Մենք հիմա կցանենք կարմիր կաղամբ եւ այլ բանջարեղեններ։ Ցանենք։ Սկզբում բան շատ խոր։ Սկզբում փոսիկ։ Եվ ծանծաղացնենք։ Այո, լցրեք սերմը, ամբողջը չէ, բայց հողով ծածկի։ Դուք փոսը ասեք։ Հիմա ծածկենք։ Ջրեք։ Այդտեղ եկեք թավշա ծաղիկը ցանենք մի բաժակի մեջ։ Այս բաժակը։ Որը կուզեք։ Սերմերից էլի չտանենք, սերմերից ուզեք։ Ոչինչ։ Ահա։ Ես եմ փոսում։ Ասեք։ Ես մենք ցանենք այս բանջարեղեններից։ Ես 2015 թվականին լավ ժամկետը։ Ո՞ր։ 15։ Ես մեկը ազատ եմ։ Էսի լա պատրաստ։